Փետրվար 27-ից 4 գիշերինգոր արդեն էստեղ ենք։ Նպատակը պայքարի օջախ դարձնել ազատության հրապարակը։ Մասնավորապես պայքարի օջախ ուղված Արտուր Սարգսյանի ազատ արձակելու այդ պայքարում։ Մեր պահանջը ազատել Արտուր Սարգսյանին եւ մեր պահանջին կհասնենք ժողովրդի միաբանության համախմբման միջոցով։ Տարբեր քաղաքացիներ, երիտասարդներ, մարդիկ, ովքեր որ մտահոգ են եւ ցանկանում են պայքարել։ Ամեն օր, ամբողջ օրը, շուրջօրյա, մենակ այս գիշեր 36 եւ ավել հոգի։ Հասարակական, մշակութային, քաղաքական գործիչներից ինչ որ մարդիկ միանում են ձեզ աջակցելու նպատակ։ Հրանտ Թոխազյանը, Ռուբեն Ախվերդյանը։ Լավ։